like Jeff Barnett. Quiere coger a otra Barnett. Gary Papoyan. Jeff Robert Martinusia. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է, կրկին եթերում, կրկին սիրով ներկայացնում իմ կասկածելի հյուրերին, սիրված երաժիշտ Կամո Սերանյան։ Եվ իհարկե, ասմունքող Լիաննա Զորաբյան։ Բարև ձեզ, ես ներկայացնեմ իմ հյուրերին, դերասան, հանդիսավար Տիգրան Գյուլումյան։ Ներկայացնեմ մյուս հյուրին, դերասան, ատլետ, ուժեղ, մարդ, Լևոն Հովանիսյան։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի, և նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարծածած պատմությունից, նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր, սխալ պատասխանի դեպքում ոչ ոք ոչինչ չի վաստակում, հակառակորդ թիմը պետք է պարզի հարցերի միջոցով ճիշտ էր այդ պատմությունը թե ոչ։ Այո։ Դե ինչ, սկսենք և Ռոբի թիմի առաջին մասնակիցը, Լևոն, ձեր պատմությունը խնդրեմ։ Մի անգամ ինչ շատ մեծ գումարով առաջարկել են նկարահանվել 18+ ֆիլմում։ Էրոտիկ բնույթի ֆիլմերի մասին է, հա՞։ Մի անգամայն։ Մի անգամայն համաձայնվել եք։ Ոչ։ Լավ մտածել եմ, իրականում լավ մտածել եմ, որտեղ պետք է առնվազը այդ գումարը լսելու դեպքում պիտի առնվազը ներողություն արտահայտությանս համար լինես դեբիլ, որ գոնե մի 10 րոպե չմտածես։ Գումարը ինչքան էր։ Կլինի չասեմ։ Չէ, մենք իմանանք։ Չէ, իրոք դեբիլի տեղ կդնեմ պրոստ, եթե ասեմ։ Բայց մենք ասել կարող ենք, մենք ենք համաձայնում դրա կեսով։ Դրա կեսով։ Նախ ասեմ, ահա որ կանաչ է այդ ժամանակ, ժողովրդական լեզվով ասած խակ։ Բանակում էի 18 տարեկան էի, 8-1 էի ծառայությանս այդ թիվն այդ երբ որ գնա։ 18 տարեկան մենք էս առաջարկել 18+ ֆիլմում նկարանվել։ Արդեն 18-ից լրացած էր, այո։ Էդիշ որ 19 տարեկան լիներ 19+ դեմ առաջարկել։ Ասեմ ավելին, չէ, ստոպ։ Ավելի մանրամասներ ասեմ, պատկերացրեք։ Շատ մանրամասները չասես ֆիլմից։ Ամեն դեպքում հրաժարվել եք։ Չես կարող։ Չէ, լավ, կներեք, նկարանում եթե որտեղ է եղել, Հոլանդիայում թե Գերմանիայում։ Պրովոկացիա, չէ՞ կոչվում է սա։ Պրովոկացիա, հա, պրովոկացիա է, բայց դու կարաս հաղորդումից հետո մորա։ Ենթարկվես է պրովոկացիա։ Էքստրեմալ բաներ էլ տեղի ունեցել, հա։ Ոչ։ Չէ, Գարիկին շատ եմ սիրում։ Մեզի չի սիրում։ Ոչ մի անգամ։ Ես ճասեցի չեմ սիրում։ Դու ես ասել, դու Լիաննայից վախեցի, որտեղ։ Այո, մարդ, ես էս գեղեցիկ փարթը եմ նստած, ես Գարիկի շատ եմ Սերյանյան, փաստորեն հարցը դիմաստուն է։ Ես ես կարող տանի մաս հարց եմ եմ տվել։ Եղել է սենց։ Ահա։ Արդեն ծառայության մեջ էի, կհիշեք, ստեղ օքեյ։ Շանթ հեռուստաընկերությունով մի սերիալ կար, անունը կարելի ասել։ Իհարկե կարելի է։ Վերվարածներ են տանի։ Գիտես քի կարելի է, որտեվ էս Շանթ հեռուստաընկերությամբ է առաջացել։ Այո։ Չգիտեմ։ Շանթը ստատուգ է։ Այդտեղ տենց որոշ ժամանակ երկրորդական դերում խաղացել էի, իներցիայով գնացել էր, երբ որ արդեն սկսեցին ԱՄՆ-ում ցուցադրել այդ ամենը։ ԱՄՆ-ից զանգ է գալիս Շանթ հեռուստաընկերություն, ասեմ ավելին, ադմին Լիլիթը զանգում է ծառայության մեջ էի, այո, հեռախոսուն էի։ Զանգում են ինձ, Լևոն ջան, էսինչ մարդը, անուն բերեք չտամ։ Այդ հանվի արի։ Չէ։ Մի խոսքով Լիլիթը համար էս փոխանցում է, տենց այդ մարդի հետ կապնվում է։ Սկզբում ոչ մի ակնարկ։ Այսինքն զանգարում է քեզ։ Այո։ Բարև, տենց ասես։ Համարյան։ Տոնը տենց էր, հա։ Հա, բայց դե ես Գարջան այդ ժամանակ շատ բան չէի հասկանում, ու երբ որ սենց տղա ես 4 պատի մեջ ազատությունը ռիսկի սահմանափակել են, դու ամեն կերպ սենց փորձում ես ինչ-որ սենց ինքդ քեզ հույս տաս, որ սենց նիտաչկա է քաշես, հոպ, ահա, ու վանդակը թեմայի հարա։ Լևոն, պատրաստվի արի։ Հա։ Լևոն, պատրաստվի արի։ Հա, իրան ես ցիտում։ Այս տոնով ասի Լիլիթը։ Չի ցիտում, ասում է։ Հա, ես ասել եմ, չէ, ամենակարևորը։ Ահա։ Կար մի հատ թիվ, որ եթե այդ թիվը ասեն, ամեն դեպքում դե հիմա։
սենց պարզ գտնվեմ, խոսքը չի գնացը պրյամը գումարի մասին, են որ ինձ խոստանում են, ասում են, Լևոն ջան, ցանկացած մեքենա, բերեմ, դնեմ տակը, թղթերը ձևակերպեմ քո անունով, մի շաբաթով արի մոտս ֆրա գնա, սենց է եղել։ Մի շաբաթով արի ֆրա գնա բուժվի։ Լավ, որպես մի քիչ շփված այդ ոլորտի այդ մարդ, Ռոբը օրինակ շանս ունի նկարահանել։ Ռոբին էր ցանկացած դե, ցանկացած մի բան գոնե մտնի անի։ Հիմա ես ի՞նչ պատասխանեմ, որ Ռոբին չներգացնեմ։ Բայց Ռոբի աչքերն են, չէ՞, կրկոտ, ինքը կարա չի հավի աչքերը։ Այ, Լեանան վախենում է դուքս, լույսը մա։ Որտե՞ղ նենց զգաց որ կատակ չես անում։ Լացի դու բանա։ Իքակամ ջան, ասում եմ դու դու գսել մոտը շինա դվագել, լացել ու բանա։ Քո դու դու միշտ գոյտա։ Կլիես գնամ Ռոբես թիմ։ Որտեւ է աղջիկը գիծի կործանմանա տանը։ Հիմա ասկս վախեցած է։ Տենց բանա է։ Լավ, եկեք մենք ասենք, Լյովի հետ էս պիսի բան պատահել է, թե չէ, պատմությունը ճիշտ է, թե ոչ։ Ճիշտ է սուտ։ Ես չեմ հավատում։ Դու չես հավատում, շատ լավ։ Ասեմ, որ ինքը շատ ինքնավստահ էր պատմում, այնտեղ նույնիսկ մեջբերումներ բերեց ադմինի, հա, աղջիկա Լիլիթ, այսպես, ասես, չգիտեմ, պահիտակ Լևոնը մտածեց պատմությունը այդպես։ Չգիտեմ, երբ մտում եմ, հնարավոր է այդպես պատմություն եղած լինի։ Սակայն նորից այն գիշերում, երբ ես հակված եմ այոյին, բայց ոչ սենց ուժեղել ենք միասին, ասեմ ոչ, հա, ասեմ ոչ, չեմ հավատում, հա։ Դու էլ չես, կարծում ես պատմությունը սուտ է։ Հա, ես միանշանակ կարծում եմ ընկերներիս նման, որ այս պատմությունը սուտ է, Լևոն, քեզ անհնար է առաջարկած լինեին բանակում նկարանվեիր 18+ ֆիլմում։ Լավ, լսենք Լիաննա ձեր պատմությունը։ Ես սովորություն եմ ասմունքելուց և ամեն ինչում այսպես մերք պատկերացնել իրերը։ Ասմունքելուց սովորություն ես պատկերացնել իրերը։ Այո, մերք, այսինքն մերք, հա, իրեր կլինի, անտարկ կլինի, աթորի մերքը ո՞ն է։ Կամ սեղանի մերքը ո՞ն է, պլոկած ոտերով բան այն։ Ահա, հասկանում ես, ասենքն դա իրոք ես այսպես դรามան անկեղծ իմոց ստացվում։ Ես հասկանում եմ, բայց մերկ, այսինքն մերկը զգում եմ դա, այսինքն նույնիսկ ես սիրո մասին երբ ասմունքում եմ, այդ ամբողջ ես զգում եմ գեղեցիկ, ասենք խոսքս, այդ անտառը բնությունը, որտեղ որ ես սիրո գեղեցիկ գործ եմ ասմունքում։ Իսկ եթե հայրենիքի մասին ես ասմունքում, ես չեմ հավատում ես պատմությանը։ Տիգանը հարց տվեց։ Եթե հայրենիքի մասին ես ասում եմ, հայրենիքի մասին ես ոնց ես հայրենիքը մեր կացնում։ Հայրենիքի մասին երբ որ ասմունքում եմ, այսինքն Տկլորս փուրկա էր։ Չէ, այնպես չէ, այսինքն մարդկանց ասես մեր կացնում եմ ամբողջ այսպես զգալով, էլի նրանց հոգին։ Չէ, մարդկանց չէ, հայրենիքի, հայրենիքի։ Հայրենիքը ամբողջությամբ այսպես զգում եմ, ինչ եմ կարդում։ Այո, ինչու՞ չէ, հայրենիքն էլ որ ասմունքում եմ, այսինքն հայրենասիրություն ամբողջությամբ, այո, ես իմ խորքից եմ գալիս։ Մենք հարց տամ, էլի, շուտ ասմունքելուց ինչ-որ բան օգտագործում ես։ Մեր ասմունքի մերկության այս զուգահեռների մեջ պատմությունը հասկանամ, էլի քո այդ կապված ինչու՞ն է կայանում։ Ամբողջությամբ փորձում եմ մարդուն զգալ, մարդել կամ մարդել, հա, սևակ եմ կարդում։ Այսինքն ամբողջությամբ ես այդ մարդկանց ամբողջ հոգով մերկ տեսնում եմ ներս, ով որ շալակն է ելել աշխարհը, ով որ աշխարհն է շալակած տանում։ Իսկ ով ավելի լավ։ Իսկ մերկով ավելի սիրուն, ով որ աշխարհն է շալակած տանում, թե ով որ ելել է շալակած աշխարհին։ Ով ավելի սիմպո։ Բոլորին զգում եմ, բոլորին։ Աշխարհումից ավելի շատ ուզում եմ, դեռից որ շալակվել է։ Համենայն դեպս որքան էլ որտեղ էր որ ասմունքել եմ, ոչ մոք ոչ մեկ չի խոստովանել, որ ինքը ելել է շալակն աշխարհի։ Լիաննա, ես ճիշտ եմ, մենք ճիշտ հասկացանք, տեքստը այն է, ոնց որ տուն կանչեր, Լիաննա։ Լիաննա, տեքստը հետեւյալն է, որ իբր դու ասմունքելիս բոլորին եւ շնչավոր եւ անշունչ առարկաներին պատկերացնում ես մերք։ Պատկերացնում ես մերք։ Դա իմ մասին ասմունքի։
Բախտավոր։ Բայց նույն մասին մտա ասմունք էլի։ Բայց հիմա որտեվ ձմեռը ասմունք է սկսարի։ Մարդկաց մասին չի խոսք։ Մարդկաց մասին չա։ Մի տարեք սենց ամբողջությամբ մարդկանց հոգին եմ հասկանում։ Հոգին ես մերկացնում։ Ապրեք։ Հոգին ես, ոգևորս ես դու։ Ոգևորս ունեմ դես։ Հասկացա, լավ։ Հիմա կարծում ես որ ասմունք էլուս նա իրերը մերկացնում է իր։ Անկեղծ այո։ Դու կաչոք։ Սիրում եմ այդ բառը։ Իրականում ես չեմ կասկածում Լիանայի ֆանտազիայի վրա, չնայած շատ կարելի ասել օպեներա ճանաչում եմ, բայց այնուամենայնիվ Լիա ջան կներես, բայց ոչ մի տիպի տիկ դու էլ կներես, եղբայր, ոչ մի տիպի չեմ հավատում, որ ինչ գրածա ճիշտ է։ Լիանային իմանալով այսքան տարիներ, եթե դու մի ոպե գիտես Լիանային, ասոցիր երկու, այսօր երկար վաղ տարիներ գիտենք։ Okay. Ինքը եթե իրեն հալ ծանոթ թեմա լիներ, նա կսավառներ ինչպես ճնճղուկը։ Գիտես ինչ կաներ, սենց կմտներ, կդուրս գար, նա կմկմում էր, սա իմ իմացած Լիաննան չէր։ Սա միգուցե իմիտացիա է անում, միգուցե խաղում է։ Նա վաղուց է իմիտացիա չի անում։ Սկսել է։ Սա իմ իմացած Լիաննան չէր, քանի որ վաղ կար նրա սրտում։ Սուտ է այս պատմությունը։ Այս պատմությունը, իսկ այս պատմությունը սուտ է։ Գեղեցկանամ ես քո աչքերում միշտ։ Ճիշտ է, սուտ է։ Մի անգամ ես գնացքում քնած եմ ձևացել, որպեսզի չվճարեմ Թոմսի համար։ Որ գնացքում։ Ինչ ուր էիր գնում։ Եվրոպայում։ Եվրոպայում։ Քաղաքի՞ տեղը, ասես, որտեվ Հայաստանում կապ չունի, ոդքերով կհանեին քեզ, ով։ Չէ, չէ։ Եվրոպայում, Եվրոպայում քաղաքից քաղաք։ Բայց Թոմսը նայում նոր են թողում գնանց։ Ոչ, ոչ։ Եվրոպայի գնացքերում դու մտնում ես։ Տեժևեի մասին եք խոսում։ Տեժ, հա, տեժևը, իհարկե, գնացք։ Մոտեցավ կոնդուկտորը։ Ինքը անցա, չէ, ինքը եկավ արտացրեց, ոչ թե անցավ, իհարկե։ Հա։ Սեր, սեր։ Դաստիրակված եվրոպացի ա եղել, չի ուզեցա քնից անել։ Իհարկե, չէ, ուզեցավ արտացրել։ Չասես էլ մտի տեղերը, դայ բալա։ Ինքը ուզեցավ արտացնել։ Էй, ես, հա, ես երկար ժամանակ չարտացա, դե ինքը հանգիստ թողեցից գնաց միուց վագոններով։ Ա ինքը փորձեց արտասել, դու չարտացա, հա, ես չարտացա։ Հա։ Ու ինքը անցավ գնաց։ Չէ, անցավ գնաց, չէ, հետո հետ եկավ բնականաբար։ Նու հանգիստ թողեց մի ժամ ինձ, հետո հետ եկավ, ես էլի քնեցի, ինքը էլի ուզեցավ ինձ արտնացնի, արտնացնի, արտնացնի։ Արտացա։ Որովհետև արդեն ծիծաղս էլ էր գալիս, որովհետև իրոք ես որտենց նեղ պահերին ծիծաղս է շատ դժվար եմ պահում։ Հետո արտացար ու ծիծաղսի, ծիծաղսի, հետո իբր հազում եմ, բրդկոցը ես ենք։ Չէ, իբր հասալով արտացա։ Արտնացա։ Արտացա։ Հետո արտնացար, ասին Թոմս ուրա։ Չէ, արտացա Թոմս ունեի։ Թոմս ունեի։ Ասացի Թոմս ունեմ, կներեք։ Հա։ Չկա Թոմս, բա ասես, որ Թոմս ունես, ես միուս բանում կանգառում, իսկ ու եւ այդ քես շփրտում ենք։ Գարեգին դժնե ի՞նչ ար։ Մոտիկա Շանթին։ Չէ, Եվրոպայում էր իրանց Վիլհեմ Տել, Վիլհեմ Տել իրանց հերոսների կայարան։ Ու այնտեղ հանեցին ինձ։ Քնից։ Չէ, քնից չէ։ Գնացքից, գնացքից հանեցին, դու շփրտեցին։ Որ քաղաքում դուրս շփրտեցին։ Բռնոից, Բռնո քաղաքից գնում ենք Գրնո։ Գրնո, չեխական, չեխական քաղաքներ են, Չեխիայում էր սա։ Չեխական քաղաքից գալիս էր հայկական գյուղ։ Չէ, Հայաստան չէի գալիս։ Բռնոից Գրնոն։ Գրնո, չեխական քաղաքներ են։ Գրնո էլ, գա չեխական։ Ահա, իհարկե Բռնո եւ Գրնո։ Չէ, չեխական 3 հայտնի, 3 հայտնի քաղաքներ են՝ Բռնոն, Գրնոն եւ Տյոմա։ Եվ դա։ Շանկես Դրնոն։ Չէ, դու Չեխիա եղել ես։ Եղել եմ։ Բռնո, Գրնո, Դրնո։ Այդ գծով համերգ ունեցել ես։ Չէ, անկես Բռնո։ Որտե՞ղ ոնց հասկացել գնացքը այդ գծով ա գնում։ Եթե ուզում ես Բռնոից գնաս Դրնո, Գրնոյով ես անցնում։ 200 կիլոմետր ենք ոմա Գրնոն։ Բռնո եւ Գրնո քաղաք։ Ու հետո ոդկով Գրնոից գնաց Գրնո։ Չէ, ոդկով չէ, չէ, ոդկով չէ։ Զանգեցի, ընկերները արդեն փող բերեցին, փող չկար էտո, ճիշտ այդ ճարակը։ Փող բերեցին, ասացի որտեղ ես, ասի դա էս Գրնոյի Բռնոյի մեջտեղն եմ։ Այդ մոտապես երբ ա եղել։ 2 տարի առաջ, 2։ Հա, արդեն Եվրոյի զոնայի մեջ բանը։ Հա, հա, եվրոպական զոնա, հա, իհարկե, Եվրոսայուզ էր։ Առանց փողի չես նստում դու Բռնոից դեպի Դրնո տանով։ Դե դի արդեն ուրիշ բանա, փողերս կորել էր Փարիզում։ Ահա։
Փարիզում կորել էր։ Մեքենայով ինձ Փարիզից հասցրեցին Բրնո ու բաց թողեցին։ Չէ, հասցրեցին Բրնո, իսկ իմ ընկերները շնջել են բացեցին ու ես գնացի։ Դե չէ, իմ ընկերները ովքեր ու մոտ գնում էի ճամբար։ Ճամբար։ Բայց հասներ ճամբար առանց փող։ Ամտեղ կվերցնեի արդեն։ Ուից։ Ընկերներից կվերցնեի արդեն։ Կռնոյինցից։ Տեռնոյնցից։ Պաստորեն քեզ ճանապարհից իջացրեցին։ Ճանապարհին իջացրեցին, հա, մեկից հեռախոս խնդրեցի։ Որ հետը տլել մի հատ կասմունքի չէին իջացրել։ Կասմունքերից ու երկուսից գիջացրել։ Մենակից չէ։ Ու գիտես մայց ոթ ընտածքի մեջ գիջացրել։ Որ ասմունքեր, ինձ էլ կանգնել են նորեն իջացրել, իսկ դու մի անգամից մտնում ես դու երկու տար, դու ասա լուսամոտը։ Ինչի այդ։ Չէ, կատակեր սա, ինձ չէին իջացնի։ Շատ լավ, հավատում եք Ռոբի այս պատմությանը։ Ես գալով այն հանգամանքին, որ Ռոբերտին լավ գիտեմ, եւ իմանալով իր առատն էր աշխարհը, այն հարցով, որ ինքը քդիպ մարդ չէ, էլի ֆինանսապես թաքուն չէր քնած, ձևանալով փորձել, եւ նաեւ այն թեմայի, որ ձեռը փող չկար, դա էլ չեմ հավատում, որովհետեւ ինքը պունկտուալ մարդ է, անհնար է թղթադրամ ջեբը չլինի, եւ նա նստել է։ Կորցրել էր։ Ուշադիր է, անուշադիր տղա չի, երբևիցե բան չի կորցրել։ Ինձանից շատ գիտես իմ մասին բան։ Հա։ Այրոբ ջան, փողերդ գործի, բա քարտեր էդ որտեղ էիր պահել։ Ես քարտ չունեմ, կամո ջան, դա չէ՞ սրա պատասխանը։ Ախր ամենահետաքրքիր այն է, որ համ ինձ թվում է Ռոբի պատմությունն ասուտ, համ քո էս նկարագրած Ռոբն ասուտ։ Ինչ ես կարծում, Կամո ջան, Ռոբի հետ եկել ես ճամբարային։ Ես ասում եմ սուտա ես։ Ես էլ եմ համաձայն ընկերներիս։ Էլ ես համաձայն։ Շատ լավ, մենք պատասխանում ենք, որ այս պատմությունը սուտ է Robert։ Շատ իզուր։ Վա։ Հայտնի։ Միջնադարյան Գռնո քաղաքի մասին դուք գնաք Wikipedia-ով ման կգաք ու չեք գտնի, որովհետև էս պատմությունը սուտ է։ Լավ, լսենք Գարիկին։ Ես փոքր ժամանակ մեծահասակների գարշոկ եմ օգտագործել։ Ինչի համար ես օգտագործել։ Ես, քանի որ աննորմալ չափսերի չաղ երեխա եմ եղել փոքր ժամանակ, շատ։ Չաղ ես եղել։ Շատ։ Բախենալու աստիճանի։ Քանի կիլոգրամ։ Չեմ կարա հիշեմ, ես ոնց հիշեմ այդ։ Գիտեմ որ ահա որ էլ են, որ աչքին գնող էս երեխին, ինչի ասենք չաղ, մակարդակ էլ, բոկոնիկ։ Բոկոնիկներ կերած մի հատ երեխա, շատ։ Ես չեմ տեղավորվել փոքր գարշոկի վրա, ընկել եմ, կամ ամբողջովին չեմ կարողացել տեղավորվել։ Կողքնես ընկել, թե մեջ։ Չէ, կողքը, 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 ասեք կողքը։ Ասկացարս եմ կողքը։ Ասեք կողքը։ Ինչ անգերն ասվա բանարատ, մեղ մածրած էլի խոսկի, գոնե կողքը կողքը։ Ինչ որ ասկացեմ, ոնց որ ասենք թոթոլ, շատ թոթոլ է, մի թուշը միշտ դուրս նա մնացել կոպտած, երեխայի է կարամ ասել։ Դրա համար օգտագործում էի մեծահասակ։ Դրա համար մերոնք մտածել են ինչ անեն, ինչ անեն, և արել են, արել են։ Գնացել են, այո, իմ դվայորնի մորքուրը ու մամուսինը նաև իմ քավորն է, նրանք դիմել են հոգեբուժարան, այնտեղից հոգեբուժարանից վերցրել են տենց մեծահասակների գարշոկ, վերել են, որպեսզի ես կարողանամ նորմալ երեխայի պես մեծանալ, նորմալ կյանք ունենալ։ Իսկ օգտագործել եղել է ռեգուլյար հիման վրա, թե դա եմ օգտագործել։ Դա եմ օգտագործել։ Մինչև բանակիցալը։ Մինչև բանակից գալը։ Ինչ ես մտածում, խափում ա։ Խափում ա։ Դու ինձ կհասկանաս։ Ախր ես էլ հակառակն ա եղել։ Հակառակ, հիմա ես օգտագործում, այս ժամանակ։ Չէ, հիմա ինքը փուճուրի ա օգտագործում։ Հակառակն ա։ Դու չես ավատում։ Ասեք։ Չես ավատում։ Դու։ Ես ինձ ասել միինչեւ մի պա մտածում էի, որ սկզբի մասը ճիշտ կարալի, մնացած սախ սուտ, բայց շտոտը չէ։ Շտոտը նի տո։ Չես ավատում։ Ես էլ չեմ հավատում, որովհետև Գարիկի չէ, եղբայր չէ։ Փոքր ժամանակվա նկարները իշքան գիտեմ տունը ունեմ։ Անհնար է ունենաս։ Շատ ես չունեմ։ Ճլես, ճլես։ Դու արելա չունես։ Դրա համար չունես։ Դու ճլես ես եղել։ Ճլես չեմ եղել, հիմա եմ մի քիչ։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է։ Իսկ այս պատմությունը ճիշտ է։
Լսենք Տիգրանի պատմությունը։ Մի անգամ ես երկ եմ գրել քրեական հեղինակության համար եւ կատարել եմ այդ երգը։ Դու երկ ես գրել քրեական հեղինակության համար։ Կարո՞ղ ենք իմանալ նրա անունը, թե ըստ օրենքների հերսացով ախպեր։ Խարեբնաճ։ Ըստ օրենքների, որտեղ էս պայմանավորվածություն կար, որ այդ ժանակի մեջ պետք է մնա։ Բայց որտեղցի էր նա։ Ուրեմն այեք Ռուսաստանից։ Ես սրանում մեկ-մեկ տես հանդիսավարությամբ եմ զբաղվում ներկայացրածինք, հա, այդ 50-ամյակ էր այդ քրեական հեղինակության։ Ես պետքա կազմակերպեի միջոցառումը, նաև վարեի։ Ինձ դիմեցին, որ կարող ես օգնել, որ երկ ունենանք, այդ օրը երկենք ու լինի թեման էս։ Ես խոստացա, որ կարող ենք, հետո ամեն ինչ կազմակերպեցի, անցավ մի որոշ ժամանակ։ Դու անձամբ իր հետ ես խոսել։ Չէ։ Դա անձամբ իր հետ չեմ խոսել, իրան գերների։ Այն մարդկանց, ովքեր կազմը, ես իրան տեսել եմ մենակ միջոցառման օրը։ Մենակ միջոցառման օրը։ Ես իրան միջև չեմ հանդիպել։ Իր ներկայացուցիչ մարդիկ էին գնում գալի մի 3-4 հոգի։ Ասեն իրա մասին երբ։ Լսենք, խնդրում եմ ասա, արի անունը փոխենք Ժորիկ, այդ տեքստը մեզ ասա երբ։ Բոլոր դեպքերում տեքստը ինքը լավ գիտի իրանն է, ու քանի որ պայմանավորվածություն կա, ազնվությամբ ունեմ պատասխանատվություն եմ կրում, որ որևէ տող, որևէ բար, ասում ավելի նկարանող խումբը ամբողջը ստոպ տվեց այդ օրը, ախր որ դու պատասխան տաս, ես չգիտեմ ինչ կլնեմ։ Հասկացանք, լավ, ինչ ենք կարծում, Տիգրանի պատասխանը ճիշտ է, թե սուտ։ Ես չեմ հավատում։ Դու չես հավատում։ Ոչ։ Մենք չենք հավատում, խի, որտեվ այդ կյանքի մարդիկ, բոլոր լավ երկիշների հետ ընկերություն են անում, հաստատ քեզ չեն դիմի։ Քեզի կարողա դիմեին, որ կազմակերպեր, քոնի կամ։ Հա, ես կոմեն կոմը գնա։ Մենք չենք հավատում։ Ասում եմ, ասում եմ, ասում եմ, ոչ թե պատասխան էր, այլ իտոք։ Տատա, մենք կարծում ենք Տիգրան, որ այս պատմությունը սուտ է։ Պատմությունը սուտ է։ Տատա, Համո ջան, մի անգամ ես կոտրել եմ ընկերոջս ակվարիումը, որպեսի նրա ձուկը սատկի։ Հա, ի՞նչ էր պատճառ, փոքր էիր։ Ուրեմն ես ծնվել եմ, մեծացել եմ քաղաք Չարենցավանում։ Ահա։ Ուրեմն մեր քաղաքում կար ընդամենը մի հատ անտառային ձայն էր։ Համ ես էի ձուկ պահում, ունեի ակվարիում, գեղեցիկ հետաքրքիր ձկների տեսականի ունեի։ Ի՞նչ ձկներ, օրինակ, կներես, բայց ցավ։ Գուպի, սկալիար ու տես, թվարկեմ։ Չէ, հերիք է այդքանը։ Որտեղ էլ չգիտեմ, ես մենակ այդ երկուսը գիտեի։ Մի բան, ես մենակ գուպի ու սկալիար գիտեմ, ինչ ասեր չգիտեի, կարած խապես։ Լոկո, իշխան։ Իշխան, ստեղ էջ։ Իխտյանդեր։ Հետո։ Ուրեմն մեր անտառային ձայներում դե նոր ձկներ էին ստացել եւ միչեւ ես ընկերոջս հետ իմացա գնացինք ձուկ առնելու կամ տոպրակով էին տալիս ջուրը մեջը կամ բանկա էինք տանում բանկայի մեջ։ Մեջամ մի հատ էր մնացել, ես ընկերս առավ։ Գուպի էր։ Չէ, գիտես դեղին սկալիար էր, ես Երանգյունի ապրես, այսինքն հա սկալիարներ։ Ասում դու ես ձուկ պահել։ Չէ, տեսա։ Երկաչափություն լավ գիտի ուղղակի։ Ինքը ձկան, ինքը ձկան լռությունն ասի։ Այդ սկալիարը լավ sense հասկացանք, սկալիարը ընկերդ գնաց ու դու նախանձից գնացի իրանց տուն, հաջանձից մի օր գնաց ընկերոջս տուն, ճիշտ ասած, եւ ո՞նց կոտրեցիր, արի դե ասեն։ Ո՞նց կոտրեցի։ Հա, ո՞նց կոտրեցիր։ Ինքը սենյակից դուրս էր եկել։ Ահա։ Դանակի sense փոճը խփեցի։ Դանակը չէ։ Դանակի փոճը։ Արնել Շվարցենեգերն էս, ի՞նչ էս դա։ Հեշտ չի դանակի փոճը։ Դանակի փոճը խփեցի ապակին ճակավ։ Հետո ուսած։ Հետո ընկերս եկավ, ներողություն խնդրի, ասի մի ամիտ եղավ, ես կոմ ենկոմ։ Ես տենց բանը մի քիչ ենկոմ Հրազդանում եմ ես ապրում, ծնվել մեծացել, Չարենցավան շատ եմ։ Չարենցավան շատ եմ տենց գնացել։ Չայնուս վերև ժողովուրդը քաշյա չունեն, ճիշտ ես ասում։ 85 թվականին անտառային ձայներ խանութ դժվար լիներ, չգիտեմ, կենթանակ բան, անտառային ձայներ։ Ճիշտ ես ասում, գիտես ինքը իրան կախտեցի են, ախտեցի Թույն բոլոր ախտեցի գեներները, բայց դա է ժողովրդի։ Ժողովրդական ասած, դու չես հավատում կարճ ասած։ Դե հավատում ես։ Չես հավատում, լավ։ Ճշմարտությանը նման էր ասելու ձևը, բայց բարի տղա է սերվում, եղբայր դժվար։ Իմ թիմակիցները կարծում են, որ այս պատմությունը ես էլ եմ, չէ, ես էլ եմ կարծում, որ սուտ է, որովհետև կար այնտեղ բռնվել ուղի, դանակի փոճով կոտրել, բան, չգիտեմ։ Մենք չենք հավատում։ Գիտես ես հավատում եմ։ We'll be right back.
Դե ինչ 3-2 հաշվով մենք ասենք հաջորդ փուլ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Այս փուլում ես կամ Գարիկը ցուցադրում ենք որևիցե մի իր, որի մասին պատմությունը կամ կապ ունի հյուրերից որևէ մեկի հետ, կամ ուղակի սուտ է։ Հակառակորդ թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք պատմությունը սուտ է, թե ճիշտ է։ Իսկ եթե ճիշտ է, ապա հյուրերից ում է պատկանում այդ իրը։ Ճիշտ պատասխանը երկու միավոր է։ Սկսենք Գարիկի թիմից։ Ներկայացրեք իրը եւ պատմությունը։ Սա արձանիկ է։ Իմ հյուրերից մեկը ժամադրության գնալուց առաջ պարտադիր խոսում էր այս արձանիկի հետ, քանի որ այս արձանիկը նրա սիրո խորհրդանիշն էր։ Սկսենք Կամոյից։ Այո, ումից Կամոյից սկսենք։ Կամո ջան, մեր արձանիկը։ Արձանիկի հետ դու միշտ մեր կասես ինչ ես անում։ Դպրոցում ես 8-րդ դասարան էի։ Ահա։ Ճիշտ ասած ես 8-ից դուրս եկա, ընդունվեցի երաշտական ուսումնարան։ Այդ տարին իմ դասընկերից դուրս գալուց ուսել եմ իմ դասընկերներիցս մեկը ընտանիքով գնում էր Ամերիկա։ Եվ իրան նվերն էր։ Այսինքն ես կոնտոր այդ աղջկանը շատ-շատ սիրել եմ։ Գիշեր ցերեկ ոնց էլ համբուրվող զույգ է, հա, արձանիկը։ Ինչ ես խոսում ես արձանիկի հետ տնից դուրս գալուց։ Արձանիկը չէ խոսում, ուղղակի ոնց որ օրվա պլանը նպատակները ինչ էր։ Նպատակները սկսում եմ, ասում եմ գնում եմ հանդիպման, ոչ կլիկամ գնում եմ քնության։ Լուրջ եմ ասում, չեք հավատում։ Նա 10-ը թող տեսնեմ։ Միշտ պիջի։ Բայց նոր։ Խոսակ Արսանիկ ջան։ Ջիննա։ Չէ, դու ասել միշտ հանդիպում, դու հանդիպան։ Արսանիկ ջան, ես 100% համոզված եմ, որ այսօր մեր թիմը կգրելու է։ Միջև հիմա այտենց խոսում ես իր հետ, այտենց վերջա։ Արսանիկս է։ Հա։ Ճիշտ ասած, միջև հիմա խրովել են։ Չէ, չէ։ Տարվա կեսը համայրը տանը չեմ լինում։ Հետը տար։ Հետը չէ։ Բայց որ տանն ես լինում։ Զանգում նոր եմ խոսում։ Skype-ով։ Զանգում տնեցիկին, ասում եմ Viber-ով կամ Skype-ով դնում եմ։ Իրիկունները մի քիչ խոսում, նոր քնում են։ Լիաննայի պատմությունը լսենք։ Լիաննա ջան, այս արձանիկը։ Այո, այս արձանիկը իմն է։ Շատ խորն է իմաստը իրը։ Ինչու ես այս արձանիկը լավ, ես հարցեր տամ, որպես ես նայում եմ իրեն ակամայից մարմինըդ այսպես դող է անցնում։ Այո, դող է անցնում։ Եվ մտածում ես, բարագացնում եմ էլի ես։ Ասես կարծես մաքուր զգացմունքների աղբյուր է հորդում, համբույրի տեսարան է, սիրող սրտերի, սիրո սիմվոլը սա։ Լավ, ինչ ես խոսում, հանդիպում որ այդ արձանները, այդ արձանները որ խոսում ես, իրանք հանվում են։ Էդի չգիտեմ, բայց կուշանաս հանդիպում ես, լիան։ Արդա, կասես, երկար խոսես կուշալաս։ Ինչ ես խոսում, հանդիպում, հանդիպան պետք է գնաս։ Գիտեք, ասես, այսպես նաեւ չի որ կուրքը ինքը ինձ, հա։ Մենք չասեցինք կուրք, ես բան եք ասել ախր։ Ես ասում խոսք եմ ասում, այլ ես հավատում եմ խոսքի ուժին, եւ քանի որ իրենք սիրող այսպես կերպար է քանդակված, մաքուր անարած սիրո, երբ որ ինձ սիրո խոստովանություն է անում ինչ որ մի տղամարդ կամ հանդիպման պետք է գնամ, սրտից դիպել է այդ տղամարդը։ Ուզում եմ որ մաքուր լինի իր միտքը։ Գալիս ես արձանիկի մոտ, արձանիկ, արձանիկ։ Մաքուր լինի, մաքուր լինի, այսպես ինչպես դուք եք, գեղեցիկ, սիրով։ Ու գնում ես։ Թող որ մաքուր լինի մեր հարաբերությունը։ Ու գնում ես չի լինում, ու լիքը գնացել ես չի եղե։ Չես մտածում որ ես արձանիկից ա։ Իբան։ Լավ, մենք եկեք արդեն պարզենք, էլի։ Արձանիկը Կամոյինն է, թե Լիաննայինը, թե ընդհանրապես սուտա, ոչ նրանն է, ոչ նրանը։ Պատմությունը որ սուտա, իսկ արձանը ո՞ւմ է պատկանում, չեմ կարող ասեմ։ Ինքը պատմությունը եթե սուտա, արձանն էլ է սուտ։ Դու էլ ոչ Լիաննայինը, ոչ Կամոյինը սուտ է, այսինքն։ Ես կարծում եմ, որ Լիաննայինն է, որտեվ շատ պաթետիկ եւ հիացած ներկայացրեց, բայց միանում եմ իմ թիմակիցներին։ Այո, միանում եմ իմ թիմակիցներին եւ ասում եմ, որ այս արձանիկը ոչ Կամոյինն է, ոչ Լիաննայինն է, սուտ է, հա, սուտ է։ Իրականում, սիրելի մասնակիցներ, իմ հյուրերից մեկը իրոք այս արձանիկի հետ լրջությամբ շփվում է, երբ գնում է հանդիպումների, եւ իմ հյուրն է Լիանան։ Դենջ, Ռոբի թիմի իրը տեսնենք։
Բարի։ Մտե հաստատ Լևոնինն է։ Սա իմ հյուրերից մեկի նապաստակն է։ Երբ նրանցից մեկը տխուր է լինում, քնում է այս նապաստակի հետ, գրկում եւ քնում։ Հա, Տիգրան ջան, այս նապաստակի հետ որ քնում ես, կոնկրետ հենց այս նապաստակից ինչ որ մի հատ էներգետիկա է ստանում, որ տխուր օրերդ փարատում ենա։ Չէ, բարձ չկա։ Չէ, բանը, ուղղակի ինքը տենց շուտ քնածնում է, չգիտեմ ինչ էներգետիկա է, այս հա։ Մաս մոտիկ բերեմ քնումա։ Հա։ Նապաստակա դե դիմիդրո։ Ինչպես ընտրվեց այս խաղալիքը։ Չընտրվեց, անվեր բերեցին։ Նվեր բերեցին, դու մի անգամից հավանեցիր։ Չէ, այտենց քիչ-քիչ եմ որ ամեն անգամ քն առաջին հայացքից էր ուզում հասկանամ, թե։ Հա։ Մի անգամից հասկացար որ ինքը քեզ կփարատի, թե։ Չէ, այս ես սովորություն ունեմ առանց բարձ քնելու։ Հա, այտենց չեմ սիրում բարձով քնեմ։ Հետո սա հաճակալի կողքը, սենց տումբային ասում, ինչ որ սենց բանա լինում, լապտերա լինում, դրա կողքնա լինում, անկողինը բացելուց հետո հայտնվում է տեղ։ Ահա։ Հետո որ բարձը անում եմ, տենց ձեռից իրան եմ վերցնում, տենց քնում եմ իր հետ։ Լավ, Լևոնին հարցնենք։ Լևոն ջան, երբ որ տխուր ես լինում, քնում ես այս նապաստակի հետ։ Քնում եմ այս նապաստակի կողքը։ Կողքը։ Ահա։ Լևոն արդեն վախեցած։ Ամեն ինչը։ Դո երկը։ Չէ, սկզբից նապաստակն է գնում պարկում, հետո ասում է, այս պարկել է, մարի։ Լևոն արդեն շատ զգուշ է հերապատասխանել։ Ասում է, լյով, ես պարկել է, մարի։ Նախ ասեմ, որ ինքը պրոստը նապաստակ չի։ Ահա։ Ինքը Միլուշն է։ Միլուշ, անուն ունի Միլուշ։ Թե ինքը որ ասաց, հիասացի վրա յախնտանն է կարի։ Դու ես անվանել իրան Միլուշ, թե ծանոթանալու Միլուշ ներկայացել։ Իսկ ինչ արդյոք են քեզ նվեր տվել արջուկ նապաստակ։ Արջուկ։ Բասի հիշեմ։ Մրցումների են դրան։ Որտեղ է մարդը ստացել նապաստակ։ Ձեր ուժի մրցումների են դրան։ Եվ դու արտվեցին քեզ։ Բայց դե ո՞վ է կազմակերպել։ Playbon։ Playbon։ Playboy-ի փապը դեռ ուժի մրցումներ է կազմակերպել։ Ապա ի՞նչ կա միջայլից Playboy-ի փապը։ Ես վերջերս մահացել, հա։ Մահացել։ Ինչ է մանրն է կազմակերպել։ Մահացել, բայց այնքան զբաղմունք է թողել աշխարհին։ Մահացել է իրոք։ Այդ քրիշկենը դակի զորով է մաքրել։ Այդ ի՞նչ է կարծում, սա Լևոնի խաղալիքն է թե Տիգրանի։ Ես իմա ոչ մեկին է, ոչ մեկինն է։ Ուղղակի նապաստակա, որ Բելա Ռոբերտը ներկայացնում է, կարող է Ռոբերտին է։ Բայց չգիտեմ, դեսի։ Ինչ։ Սուտա։ Սուտա։ Ոչ մեկինը չի ես։ Չէ, չէ։ Ես էլ եմ ամաձայնիմ թիմի հետ, մենք կարծում ենք ես պատմությունը սուտեր, իրը ոչ ոքի չի պատկանում, մանավանդ լյովին։ Իրականում ես Լևոնին ապաստակն եմ։ Երեք երկու հաշիվը դեռ պահպանվում է, իսկ մենք անցնում ենք երրորդ փուլ։ Ես ցանկացեմ երրորդ փուլի կանոններին։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը, այսինքն մենք պետք է պարզի թե կոնկրետ ո՞ր մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Այս փուլում պատասխանել է 3 միավոր, ճիշտ պատասխանի սխալ պատասխանի դեպքում միավորները անցնում են հակառակորդ թիմին։ Այս շաբաթ կասկածելի հյուրը գալիս է Ռոբի թիմ։ Եկեք հրավիրենք ծափարություններով կասկածելի հյուրին։ Լևոնից սկսենք, Լևոն ջան։ Նա Գևորգն է, մի անգամ ինձ եւ նրան բռնացրել է զուգարանում փակված։ Ռոբերտ։ Նա Գևորգն է, հաճախ եւ նա երեկոները ասմունքում ենք մոմի լույսի տակ։ Կլի փոխենք քարտերը։ Լսա, Տիգրանին։ Նա Գևորգն է, ինձ վարած արտանիկներից մեկի ժամանակ նա ինձ տապալել է գետնին։ Շատ լավ, ումից սկսենք։ Ինձանից էլ երեխեք։ Լևոնից։ Եկեք ես Լևոնից էլ սկսենք։ Ինչ էիք անում միասին։ Չէ, որ զուգարան։ Սրճարանի։ Սրճարանի զուգարանում են ձեզ բռնացրել։ Բայց դա այն սրճարաններից էր, որ զուգարանում շատ մարդ է տեղավորվում։ Ինքը օբշի տուալետ էր, ընդհանուր էր, այսինքն աղջիկ կարա։ Հա։
Так вот, մրցումներ էի պատրաստում 2012 կամ 13 թիվներ, չեմ հիշում։ Տենց ոնց որ վիտամին պետքա ներարկեի, ես չեմ կարում ինքս ինձ ներարկեմ, ոնց որ Գևորգին խնդրում եմ, որ ինձ ներարկի։ Գևորգը ճանաչում էր Գևորգին, թե պատահական ներարկող է։ Ինչ ես ա։ Հա, ընկերն եք ո։ Հա։ Հա, շատ լավ, Գևորգին ասպես ինձ մի հատ ներարկի։ Հա, տենց մի խոսքով մենք մեր self գործանում ենք կաբինայում ու տենց դուս գալուց սկզբում ես եմ դուրս գալիս, այնտեղ մի հատ աղջիկ է կանգնածելու, իզդից հետո ուզում եմ մտնի ներս ու տենում է դուրը բագը։ Այսինքն այդ աղջիկը ճնմատ հայացքով քեզ հասկացեց, որ ուրիշ բաներ մտածում ես։ Չէ, բանը ցույց տվեցի, վիտամինը ցույց տվեցի, ասացի Գուրիկ ջան, չէ, մենք ձեր մտածածը չենք, սենց ասացի։ Եղավ այդ պահը, որ Գուրիկ ջան, մենք քո իմացածը չենք, մենք թմրամոլներ ենք։ Այ ապրիս, ապրիս։ Այ ապրես։ Թմրամոլի նման եմ սպորտմեն, այնտենց ոնց որ ներվերս տեղը չէ, բխմբի վիտամիններն է, ոնց որ այնտենց բան են անում, էլի, հանգստացնում ներվերը։ Գուրիկը, Գուրիկին պետք է կա բխմբի վիտամիններ այդ ժամանակ։ Չէ, Գուրիկը շատ լուրջ դեմքով, այնտենց մի քիչ տարակուսած դուս եկա։ Հետո ոնց դուս եկա կոնկեր, էլի ինչ որ մարդ նկատեց։ Չեմ հիշում։ Ռոբերտ, դուք ռոմանտիկ մոմի լույսի տակ ամեն երեկո։ Ռոմանտիկ չեմ ասել, մի աղավաղի իմ ասած։ Տիկջանասի փոխեն քարտերը։ Երկու տղա, ինչ եք ասում։ Ասմունքում ենք երեկոները, ասմունքում ենք։ Օրինակ ո՞ր գործ եք ասում։ Ո՞ր գործն եք ասում։ Ես Էլին, Սերգեյ Եսենին։ Օ, հացառուս պոեզիայի, հա։ Ռուս պոեզիա։ Հայերեն դորդուբեշ արեցիք, դենց Եսենի Պուշկին։ Նու հայերեն ու դորդուբեշ բառերը ճիշտ է, իրար կող դնող ասողը իրավունքի։ Ինչ բան ասի, բայց ռուսերեն, Լիաննա ջան, ռուսերեն ենք ասմունքում։ Որը, որը։ Ռուսեր, այո, ռուսերեն մի բան ասա։ Ես որը, բանը։ Ինչպես։ Какое счастье ночи мятни։ Չէ, բանը, այդ չենք, գիտեք որ անենք։ Եսլի կրիկնիտ ռաց սվիտայ այդի։ Օ, բայց ցենց ոնց որ միտող դու ինքը, միտող դու։ Չէ, սկզբից ես հետո ինքը, եսլի կրիկնիտ ցենց էլի ռաց սվիտայ։ Հետո ինքը եսլի կրիկնիտ ռաց սվիտայ, հետո դու եսլի կրիկնիտ ռաց սվիտայ։ Չէ, միտողը չէ, այդ ոտանավորը էլի։ Ահա ուրիշ տող է ինքը ասում։ Ուրիշ տող է տողն է ասում։ Միայն ռուսերեն էիք ասում քո։ Ռուսերեն չէ, մեի դեդի ցենց այդ օրը կոնկրետ այդ օրը։ Հետո Նատաշա Կարալյովան եկավ երկեր։ Դա չէ, այդ օրն էինք ռուսերեն ասում, կա նաև հեղինակային երեկո, հեղինակային բանաստեղծությունների երեկո, որ մեր հորինած բանաստեղծություններն ենք ասում քո։ Ես խոսում հիմա դու։ Լավ, մյա ձեր գործերից, էլի, Գևորգի գործերից։ Գևորգի գործից չեմ հիշում ես, որ ասեմ Գևորգի գործը։ Քո սիրած գործը Գևորգից չկա։ Գևորգի գործերից ո՞րն է, որ ես շատ եի սիրում։ Չէ, ոդկերը, ոդկերը։ Ոդկերը։ Ոդկերը դա ինքը հումորիկ է ավելի շատ, քան լուրջ, բայց ոդկերն է։ Ես ուզում Գևորգի գործից ոդկեր լսենք։ Չէ, պետք է չեմ հիշում լավ։ Այն ոդկերը, մոր ոդկերը, դա հետ։ Ճախ ոդկերը ասես, որ չեն արել այդ։ Այն ոդկերը, այդ տենց է, բանսացում։ Ես իմ ստեղծագործած մասնակցությունը գիտեմ, իրոք Գևորգինը չեմ հիշում, բայց քո այն շեդևրներից, էլի, այն լրջագույն, որ խմբակը ծափը արել է, ոդն կա այս։ Ոդը մի բան, երկու տող։ Չէ, մի 4 տող էլի։ 4 տող քո գործերը։ Սպիտակը։ Սպիտակը։ Սպիտակը, հա, վերնագիրը դա է, սպիտակը գույնի մասին է ինքը։ Ահա, սպիտակը։ Ախ, ուր է սպիտակը, որ տիրեր հոգուս։ Ախ, ջան, դու մի լսի։ Ախ, ուր է սպիտակը, որ մաքրեր հոգիս։ Պակասում եմ ես սպիտակ մաքրություն սիրելիս։ Ջերմակ է ուզում հոգիս։ Ախ, հոգիս։ Ես։ Ո՞նց դասը։ Արդեն լսի։ Չէ, իրոք առաջին անգամա որ քեզ ծափարում են այդ տողերից հետո։ Չէ, ոչ։ Հաջորդների վերնագրերը ասես գոնե վերնագրեր էլ ինչ գոնե։ Չէ, վերնագրերը ունեմ երեխաների համար դպրոցը։ Դպրոցը, հա, դպրոցը վերնագրեր ունեմ, դպրոցը մատիտը։ Ինքը ավելի շատ ոնց որ դպրոցական ծրագրի համար եմ նախատեսել, էլի, դպրոցը մատիտը։ Բայց մի արքան այդ խմբակով հավաքվեք ու դու երեխաների համար բան ես ասվում։ Դե հա ինչ։ Լուրջ մարդկանցով հավաքվեք ու դու։ Չէ, բայց ախր, չէ՞ որ մատիտ, մատիտ կանաչ դեղին։ Բայց չէ, ես տենց ասում։ Չէ, իրականում շատ բանաստեղծություններ կան, շատ հորինած բաներ կան, ուղղակի տենց հարմար առիթ վեր լինի, որ կներկայացնեմ։ Շատ ասցանից հարմար առիթ չի լինելու։ Չէ, տեսանք մանկական դպրոց լրջերից, լուրջ։ Մանկականներից եմ ես ցանկանում։ Ես լրջերից, Լրջերից արդեն մի հատ ասեց, ես իրոք փոխեցի։ Այսինքն սպիտակը լրջերի մեջ է, սպիտակը լրջերի մեջ էր, ինձ փոխեց որպես մարդ։ Արտակը սրում է կարմիր մատիտը։ Կարմիր մատիտը ջարդվում է անվերջ։ Արտակը նորից սրում է մատիտը։ Մատիտը ջարդվում է անվերջ։ Արտակը սրում է մատիտը։ Մատիտը գոռում է։
Մատիտը գոռում է։ Ահա շարունակություն կա։ Մատիտը գոռում է, հա չէ, պարզապես մատիտը գոռում է։ Հերիք է արտակ։ Դու ինձ սրում ես ռետինի կողմից։ Որ ասմունքում վերջացնում եք։ Սպիտակ խալաթով բժիշկներ մտնում են, եթե տանում ձեր սենյակները։ Այդ ոչ։ Ոչ։ Մենք դուրը փակում ենք պինդ մերսից։ Հասկացա։ Խնդրեմ։ Տապալել է գետնին։ Հարսանիքի ժամանակ Գևորգը քեզ տապալել է գետնին։ Ուրեմն Գևորգի հետ հենց հարսանիքի ժամանակ եմ ծանոթացել, հետո ընկերացել եմ։ Ընդհանրապես պատահում է եւ ցանկանում են կոնկուրսներ եմ կազմակերպում, տենց մի քիչ ավելի է տարկիր անցկացնելու համար։ Ո՞վ կտապալի ինձ առաջին։ Չէ, պարային կոնկուրս է անցկացնում, տենց 5 զույգ գալիս են, 5 տարբեր երկրի պարերի ներքո պարում են։ Գևորգն ջա զույգի հետ ընդեղ էր, ու ես ամբողջ process-ի ժամանակ, երբ որ պարում են, դե պրոֆեսիոնալներ չեն, պարում են, ես այնպես որպես կատակ կոմենտներ եմ անում, փորձում եմ հումորով ներկայացնել, ով ոնց է պարում։ Այդպես հերթով ամեն մեկին մի բան ասում եմ, ես քյարթու եմ պարում, ես մեկը սենց է պարում, ես մեկը նենց է, նայեք ոնց է պարում, հիմա ես այս կանի, Գևորգը երբ որ հնդկական պարեր պարում զույգի հետ, ասել նայեք մեր տողուն, ոնց որ ժամկետնած հնդի կլնի։ Մեկ էլ չհասկացա ոնց, ես հայտնվեցի գետնին, միկրոֆոնը Գևորգի ձեռքը, ասեց ինքներ ոտոր ժամկետնած թամադա լինի։ Հաջորդ օրը հանդիպեցինք հասկանալու համար, ուտենց սկսեցինք ընկերանալ։ Հետո նաև իր գործը այդ ինչ-որ բաներ կար, որ համակավ։ Այսօր քեզ տապալեցին գետին, հարսանիքը կանգ առավ։ Կարողի կեսվածք ունի։ Հեչ։ Հա, հարսանիք, երբ որ քեզ տապալեցին գետ։ Հա, խառնվեցին, հետո ես իհարկե հումորի տվեցի, որ ոչինչ չեղե, որովհետև թե բայց եղել էր ինչ-որ բան, ցավ։ Չէ, տենց մի քիչ, բայց տենց ավելի շատ վատը զգացի, երևի որ կոպիտ եղա կամ ճիշտ չհասկացա։ Հա, էլի տղեն։ Լավ։ Հարցեր ունեք էլ մեր մասնակիցներին։ Չէ, բայց բոլոր պատմություններ սուտ էին։ Չկա տենց բան, մեկինը ճիշտ է։ Չէ, ճիշտ է մի պատմություն։ Ոնց իմը սուտ էր, հա։ Իմը սուտ էր, ուզում ես ասես Լիաննա։ Դու կարաս ասմունք ես, ես չեմ կարա։ Չէ, բայց դե դու խորը աշխարհում ես, բան չասացի, բայց որ նստես տղու հետ ասմունք ես։ Ես համոզված եմ, որ Լևոն ինքերն է։ Ասմունքը դուք իզուր եք անտեսում, սա ուղղակի շատ իզուր։ Ես օգնեցի բոլորին, եսից միայն չօգնեցի։ Ինքը անտեսված պոետ է։ Կարծում ես Լևոնի ինքերն է։ Հա, Լևոնի ինքերն է, որովհետև կարա լինել, ասում ես, նայեմ քեզ, ասում ես, ինքերդ ով է, կուսալ պարապած, բան այսպես։ Դե Տիգրանին հանում ենք արանքից, որովհետև տապարալ գետնին բան չէ, էլի, մի նախ Գևորգը տապալող երես չունի, ճիշտ է, էլի պարապած է, բայց դոբրի դեմք ունի Լևոնի նման։ Լևոնին է, վсё։ Հա։ Լևոնին է։ Լևոնին է։ Լևոնին է։ Մենք կարծում ենք, որ Լևոնի ինքերն է, իմ թիմից երկու հոգին կարծում են, որ Լևոնի ինքերն է, ես կարծում եմ, որ Ռոբի ինքերն է եւ Ռոբը Թաքուն ասմունքում է։ Գևորգին խնդրենք ներկայանա, ում հյուրն ես դու, Գևորգ։ Ես Լևոնի ինքերն եմ։ Դե ինչ, 6-2 հաշվով այսօր հաղթում է մեր թիմը, իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ։